Ողջույն, սիրելի հայրենակիցներ, եթերում Նանտապանն է։ Եւ այժմ մենք զրուցելու ենք Հայաստանի ազատագրության համաշխարհային կազմակերպության համանախագահ Գագիկ Սարուխանյանի հետ։ Ողջունում եմ, պարոն Սարուխանյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ, որ ընդունել եք հրավերը։ Ես եմ շնորհակալ հրավերը։ Հուլիսի 5-ին Հայաստանում նշվում է Սահմանադրության օրը։ Մինչ այժմ մենք գործել ենք, Հայաստանի Հանրապետությունը գործել է այդ սահմանադրության շրջանակներում, մայր օրենքը եղել է մեր այսօրվա սահմանադրությունը, բայց Փաշինյանը կարծես խոսում է նոր սահմանադրության մասին, ոչ թե փոփոխությունների մասին գործող սահմանադրության մեջ, այլ ամբողջությամբ նոր սահմանադրության մասին։ Ինչ եք կարծում, ինչու է այդպիսի որոշում ընդունվել եւ ինչ պետք է փոխի դա մեզ համար։ Շնորհակալություն, շատ կարևոր հարցադրում եք անում։ Հիմա տեսեք, ես կուզեմ անդրադառնալ նախ եւ առաջ Նիկոլ Փաշինյանի ընդհանուր կերպարին եւ նրա ասած խոսքի հավաստիությունը ինչքանով հավատանք եւ ինչ կարող է թաքնված լինի դրա տակ։ Հարցը նրանում է, որ երբ ինքը գալիս էր իշխանության, իրան բերում էին, սենց ասենք, ինքը խոսում էր սահմանադրական փոփոխությունների մասին եւ օգտվելով Սերժի կոստյումից, սահմանադրությունը, հա, այն ժամանակ տենց էր, որ Սերժի կոստյումը հագավ, այսինքն նույն սահմանադրությամբ այսօր ինքը արդեն 8 տարի է իշխում է։ 8 տարի իշխում է Սերժի կոստյումը հագած սահմանադրությունը։ Դե հիմա ասում ես փոխում։ Դե հիմա ուրեմն ինքը դա մասին ասել է նաև մի քանի տարի առաջ, երբ որ ձևավորեց սահմանադրական փոփոխությունների հանձնաժողով, երբ որ այդ հանձնաժողովում նա չընդգրկեց Պարույր Հայրիկյանին, որը սահմանադրություն հասկացողություն առհասարակ Հայաստանում ներդրողն է, այսինքն մարդկանց հասկացեց ինչ բան է սահմանադրություն առհասարակ։ Բազմաթիվ իր նամակներին անտեսեցին, անգամ չպատասխանեցին, որը քրեորեն պատասխանատվության ենթարկելու բան է, երբ որ քաղաքացին դիմում է գրում այս կամ այն ատյանա դատախազությանը, չեն պատասխանում։ Այսինքն ինչով ես հիմա համոզված լինեմ, որ Նիկոլ Փաշինյանի ասած ինչ-որ խոսք ինչ-որ արժեք ունի։ Այդ մեկ։ Երկրորդը, նայած ինքը փոփոխություն ամբողջությամբ ինչի նկատի ունի, այսինքն ինչն է փոփոխելու։ Փոփոխելու է Հայաստանի սահմանադրությունը ամբողջությամբ եւ Հայաստան բառն է մեջից հանելու, կոչելով Արևմտյան Ադրբեջան։ Այսինքն ինքը ինչի նկատի ունի։ Ինչու եք ծայրահեղացնում։ Ես իրավունք ունեմ ծայրահեղացնելու, որովհետեւ իր ոչ մի խոսքը արժանի, ասենք, հիմք չունի, որ ես բան անեմ։ Որովհետեւ երբ որ Արևմտյան Ադրբեջան խոսույթը անգամ Ադրբեջանի առաջի դեմքի կողմից է խոսվում, ինքը դրա պատասխանը չի տալի։ Չի տալի, ուղղակի բացարձակ չի տալի, չի բան ասում, էս ինչեր եք խոսում, մենք այդ մենք բարեկամության, դուք լարում եք իրավիճակը։ Այսինքն ինքը ոչ մի պատասխան չի։ Ես չգիտեմ ինքը ինչ է պատրաստվում անի։ Ես մի բան գիտեմ, սահմանադրությունը նրա համար է, որ դրանից օգտվեն ժողովուրդը։ Հիմա տեսեք, ես մի անգամ եւս այս սահմանադրության էության մասին արտահայտվել եմ եւ ասեմ հետեւյալը, որ կան բազմաթիվ օրենքներ, բազմաթիվ գործընթացներ, որով պետությունը, իշխանավորը կառավարում է մարդկանց։ Սա կարելի է, սա չի կարելի, սենց անես կդատվես, սենց կանես կտուգանվես, կարելի է էս, չի կարելի էս։ Բայց գրեթե եթե ոչ միակը, ապա ամենակարևորը հիմնական օրենքը, որով ժողովուրդը պետք է սահմանափակի իշխանավորի, բռնատիրոջ կամ հանցավոր իշխանավորին, դա սահմանադրությունն է։ Քաղաքացին սահմանադրությամբ է իշխում, կառավարում իր կողմից նշանակված իր ծառային, լինի վարչապետ, նախագահ, ով ուզում է լինի։ Եվ այս սահմանադրությունը չի տալի այդ հնարավորությունը մարդկանց լիարժեք։ Հիմա տեսեք, Սերժ Սարգսյանը, երբ որ փոխեց սահմանադրությունը, բերեց այս տհաս սահմանադրությանը, ուրեմն նա փոխանակ շատացնի քաղաքացու դերն ու նշանակությունը երկրի կառավարման գործում, ինքը ընդհակառակը կրճատեց։ Կրճատեց, այսինքն, եթե առաջ մենք ընտրում էինք երկու առանձին անձերի, այսինքն ընտրում ենք նախագահ եւ ընտրում ենք ազգային ժողով, հա, Այսինքն ինքը մեկ դարձրեց, մի հոգու ընտրում ես ու պրծ։ Այսինքն եւ լիազորությունները փոխանցեց մեկ մարդու ձեռք։ Դե խորհրդարանական դարձավ։ Չէ, խորհրդարանականը կարող է դառնալ։ Դուք համարում եք, որ կիսախորհրդարանական պետք է լինի, նախագահական պետք է լինի։ Լսեք, դուք ինչ որ բան եք առաջարկում։ Ես, այո, իհարկե։ Ես այդ առաջարկս հիմա կանեմ։ Հարցը նրանում է, ցանկացած փոփոխություն պետք է լինի ի նպաստ ժողովրդի, ոչ թե ի նպաստ իշխանությանը, որը ավելի հեշտ կառավարի մասսաներին, հա, ավելի հետաքրքիր, ինչ գործ ունի գլխացավանքների հետ, հենա մի հատ վարչապետ կընտրի ու գնաս, մի 5 տարի ոչ մի բան հետ գործ չունի։ Եթե դուք ի նկատի ունեք, ասենք, խորհրդարանական համակարգ, բայց ոչ մի բանը չի արգելում խորհրդարանական համակարգի հետ միասին նաև ընտրել, ասենք, դատական ատյանը, նաև ընտրել տեղական ինքնակառավարման մարմինների, որ հիմա խոշորացում, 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 դա հեշտացնում է։ Այսինքն բռնատիրական ռեժիմների գրավական է կրճատելը, խոշորացնելը, ամեն յուրաքանչյուր գյուղ ինքը պետքա որոշի իր գյուղապետն ով է։ Ոչ թե 8 հատ, 10 հատ, 20 հատ գյուղ միասնական ինչ-որ, որը բարդակ է սարքում երկիրը։ Եվ այդ առումով ես կուզեի անպայման նշեի, որ դրա սենց կոպիտ ասեմ, չնայած ըստ պարոն Հայրիկյանի դա վերջնական ճիշտ մշակված տարբերակն է բացարձակ ժողովրդավարության իր ծրագիրը, բայց ընդունենք սա պայմանական, որպես բալվանկա, հա, ասենք կա դա, եւ շատ դրույթներ, շատ տարբեր կուսակցություններ ընդունում են, այո, սա սենց է, այո, նա նենց է։ Մենք հետ կանչման մեխանիզմներ չունենք, սակայն պետքա կրճատվի։ 2 տարով եթե սարքում ես ազգային ժողովը, էլա հետ կանչման խնդիր չկա։ Գիտեք, շատ բաներ կա։ Եթե մարդը հավաքել է 2-3%, 1%, ինչու պետք է ինքը 40-50 հազար, ասենք, քաղաքացիները անտեսված լինեն եւ ինքը գոնե մեկ ներկայացուցիչ կամ երկու ներկայացուցիչ չունեն ազգային ժողովում։ Լիքը բաներ կան, որ դրանով կարելի է մարդու դերը, նշանակությունը, կառավարման ձևերը դեպի բարելավման տանել։ Եվ ես օգտվեմ առիթից այսօր նաև պարոն Հայրիկյանի ծննդյան օրն է, շնորհավորենք նրան եւ ափսոս, որ նման գործիչը ժամանակին չգնահատվեց։ Եթե առաջին նախագահն ինքը լիներ Հայաստանի, այսօր մենք կունենայինք Հայաստանի լրիվ այլ պատկեր։ Եվ հետո մենք գիտենք, թե ԿԳԲ-իստական, ասենք, այդ համակարգը ինչ ձևով աշխատել կարող է կամաց, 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 եւ այդ մարդուն, որի գնահատականը ոչ թե միայն հայ ժողովուրդը, այլ աշխարհի ճանաչված դեմքերն են տվել, իր կատարած աշխատանքը եւ էությունը, բայց ցավոք սրտի նորից նա չգնահատվեց։ Եւ սա անձամբ պարոն Հայրիկյանի ողբերգությունը չի, ես կասեմ, սա հայ ժողովրդի ողբերգությունն է։ Եւ դրա արդյունքով, որ մենք եկանք, հասանք այսօր բռնատիրական այս ռեժիմին, դրա պատճառով էր, որ այսօր իշխում է Հայաստանում ԿԳԲ-ն եւ այլն։ Փորձենք ամփոփել այս թեման, փաստորեն մենք կրկին կանգնած ենք սահմանադրության փոփոխության, այն էլ ոչ փոփոխության նոր սահմանադրություն ընտրելու առջև, երբ մենք գիտենք, որ նույն Միացյալ Նահանգները, իհարկե մենք չենք ուզում համեմատվել որևէ երկրի հետ, պարզապես այդպիսի նախադեպի մասին եմ ուզում նշել, 250 տարին է նշելու շուտով, նրանք հիմնադիր հայրեր այսպիսի հասկացողություն ունեն, որոնք եւ գրել են իրենց սահմանադրությունը, որով այսքան ժամանակ Միացյալ Նահանգները կարողանում է կառավարել իր եւ կազմակերպել իր երկրի աշխատանքը։ Միայն ցանկություն կարող ենք հայտնել, որ Հայաստանում գոնե այս անգամ հիմնադիր հայրեր հավաքվեն եւ կարողանան այնպիսի սահմանադրություն գրել, որը ծառայի ոչ միայն, չգիտեմ ում չծառայի, բայց ծառայի ժողովրդին եւ երկրին։ Չգիտեմ, հարցս հետեւյալը վերջին կարող է լինել։ Հույս ունեք, որ մենք կկարողանանք ունենալ հիմնադիր հայրեր եւ գրել, եթե նոր սահմանադրություն են գրում, լավ, ասում ենք այն ինչ եղել է, ինչ որ սխալներ կային մեջը, վստահություն ունեք, որ նոր սահմանադրությունը լինելու է ժողովրդի եւ երկրի բարօրության, ես հասկացա, բարեկեցությանը նպաստող մայր օրենք, մայրը իսկապես։ Հա, ես ասեմ ձեզ, նախ Ամերիկայի Միացյալ Նահանգների տարբերությունը Հայաստանի հետ։ սահմանադրությունների կամ այդ պետությունների առաջնորդ հայրերի մասին։ Հարցը նրանում է, երբ որ Ամերիկայի Միացյալ Նահանգները անկախություն էր ձեռք բերում, ինքը կռվով, պատերազմով անջատվեց իր բռնատիրական ռեժիմից, Անգլիայից, եւ ստեղծեց իր պետությունը։ Ինքը չստեղծեց այդ պետությունը, որ ծառայի մեկ այլ տիրոջ։ Ինքը ստեղծեց ազատ եւ անկախ ապրելու։ Եւ այդ առաջնորդները առաջնորդվում էին հենց անկախության տենչով։ Եւ դրա համար իրանց սահմանադրությունը հենց անկախական է։ Յուրաքանչյուր տող, գուցե 250 տարվա մեջ որոշ բաներ, կյանքը փոխվում է եւ որոշ դրույթներ փոփոխության են ենթարկում, իրանք ունեն պապրավկեք, հա, ցենց մի քանի պապրավկեքով ուղումներ, այո, իրանք ունեն ուղումներ, որը շատ հիմնարար ձևով քննարկում են, ամփոփում են եւ որոշակի ուղումներ են մտցնում, բայց հիմքը մնում է նույնը՝ ծառայել Ամերիկայի Միացյալ Նահանգներին եւ Ամերիկայի ժողովրդին։ Սա է իրենց հիմնական դրույթը։ Եւ դրա համար ընդ ի սկզբանե ձևավորվել է այդ հայրեր հասկացողությունը, որը պահպանվում է մինչեւ օրս։ Եւ ես օգտվելով առիթից պարտադիր պետքա շնորհավորեմ Ամերիկայի Միացյալ Նահանգների ժողովրդին իր 250 ամյակի կապակցությամբ։ Մեր կազմակերպությունը գրավոր շնորհավորանքը հղել է Սպիտակ տուն, Հայաստանի դեսպանատուն, այն համացանցում կա, ցանկացողները կարող են բան անել։ Եւ ասեմ ձեզ, որ այդ տողերում մենք ընդգծել ենք Թրամփի արտահայտությունը Make Armenia Grand Again, այսինքն դարձնենք կրկին Հայաստանը մեծ։ Սրա, տեսեք, ես ընդգրկում եմ այսօր Թրամփի այդ արտահայտությունը, բայց ուզում եմ նշեմ նաև այն, որ մեր կազմակերպությունը տարիներ առաջ, երբ որ այդ նույն արտահայտությունը անում էր եւ մեծ տառերով մեր կայքի գլխավոր էջում էր, որ դարձնենք Հայաստանը կրկին մեծ, փաստորեն մեր էջից վերցրած ուղիղ առանց որևէ մի ստորակետի փոփոխության այսօր Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահան կրկնում է նույնը։ Սա մեր համար, մենք համոզված ենք, որ դա հենց մեզանից է վերցված, այսինքն ոչ թե իրանք դրան մասին չէին հասկանում, այլ հաճախակի մեր նամակագրական կապերը, հաճախակի կոնսուլտացիաները Հայաստանի ազատագրման ուղղությամբ, մեր տենչը, մեր սպասելիքները Ամերիկայի Միացյալ Նահանգներից Հայաստանի նկատմամբ, գուցե նաև ուշադրություն է գրավել հենց այդ բառերը, որ այսօր Թրամփ այդ նույն բառերով բան անում։ Բայց դա MAGA-ի Հայաստանի փոխարեն Ամերիկայի մատնանշելով, դա այդ կարգախոսն է, MAGA-ի Հասկացանք, բայց կարգախոսն է։ մինչև MAGA-ի արտահայտությունը դա եղել է մեր արտահայտությունը։ Հայաստանի Դե հետ դե հիմա ես դրա համար եմ ասում, գուցե Բարի։ եւ նաև բանը, բայց գիտեք ինչն է հետաքրքիրը։ Խնդիրը նրանում է, երբ որ այսօրվա այսպես կոչված արևմտամետ Նիկոլը, երբ որ թարգմանում է այդ բառերը, այսինքն ամերիկացիները շատ լավ գիտեն ինչ բան է Great-ը։ մեծը, grand-ը։ Նիկոլ Փաշինյանը այդ տեքստը հայերենով թարգմանելով ասում է Թրամփը ուղերձ է ուղարկել եւ ասել է դարձնենք Հայաստանը ուժեղ։ Կրկին ուժեղ։ Կրկին ուժեղ։ Հիմա տեսեք, այսինքն նա չի էլ ուզում այդ մեծ բառը, որովհետեւ դա հակասում է իր բռնած դիրքին, դա հակասում է Կրեմլի կողմից թելադրված դիրքին, որ Նիկոլը պետք է այդ Հայաստանի Լենին Աթաթուրք գծած այդ քարտեզը, որը կա Հայաստանում այսօր գործում է, այո, մեր լիազորությունները այս պահին այդ գծված սահմաններում է։ Լենին Աթաթուրք փոխանակ նա բարձրացնի հարցը, որ հայ ժողովրդի նկատմամբ մեծագույն անարդարություն է տեղի ունեցել եւ բռնատիրական երկու ռեժիմներ մեզ այս օրին են գցել, ինքը դա որդեգրում է, ինքը ինքնուրույն չի անում դա։ Սա եւս մեկ ապացույց է, որ Նիկոլ Փաշինյանը կրեմլյան գործակալ է։ Եվ գիտեք ինչ կա, փոխանակ մեծագույն շնորհակալություն հայտնի ամեկը։ Հիմա տեսեք, անդրադառնանք նաև Իսրայելի այս ցեղասպանության։ Լավ, լավ, այս թեմային կանդրադառնանք Կարող որովհետև շատ շղթայակապված է։ Գովազդից հետո կանդրադառնանք Իսրայելի թեմային և որովհետև դրանք շղթա են։ զուգահեռ շղթաներ են։ Մեկը մյուսի հետ կապված։ Բարի, գովազդ ենք հայտարարում եթերում, սիրելի բարեկամներ, մնացեք մեզ հետ, շարունակելու ենք զրույցը պարոն Գագիկ Սարուխանյանի հետ։ Ֆելիչե ժամանակակից ատամնաբուժական կլինիկա։ Այստեղ հարմարավետությունն ու խնամքն առաջնային են։ Այստեղ կիրառվում են ատամնաբուժական ամենաժամանակակից տեխնոլոգիաներ, ճշգրիտ ախտորոշում, արդյունավետ բուժում, նուրբ փորձառություն եւ անհատական մոտեցում։ Սկսած սովորական մանրուքներից մինչեւ առաջադեմ ընթացակարգեր, այստեղ դուք գտնվում եք բարձր որակավորում ունեցող եւ փորձառու ատամնաբուժական մասնագետների ձեռքերում։ Մեր բարեկամական եւ հյուրընկալ անձնակազմն այստեղ է յուրաքանչյուր այցը հաճելի դարձնելու համար։ Ֆելիչե։ Ձեր առողջ եւ ամենաերջանիկ ժպիտը սկսվում է այստեղից։ Եկեք եւ բացահայտեք նորարարության, փորձագիտության եւ կարեկցանքի կատարյալ համադրությունը։ Երևան Փոստը Գրանադա Հյուզում տեղեկացնում է. Դրամական փոխանցումներ 1%-ով, օդանավով 1 պաունդը 2.99, նավով ուղարկեք մեկ արկղ, երկրորդ արկղը անվճար, ավտոմեքենաների փոխադրում անհավատալի արժեքներով, ինչպես նաև կահույք և մեծ չափի բեռների փոխադրում։ Jackpot հագուստի խանութը երկրորդ մասնաճյուղն է բացել Գլենդելի սրտում, որտեղ կարող եք ձեռք բերել եվրոպական և ամերիկյան ընտիր հագուստեղեն, կոշկեղեն, աքսեսուարներ, պայուսակներ ամենահարմար արժեքներով։ Նաև կարող եք ցանկացած ապրանք պատվիրել և ձեռք բերել կարճ ժամանակում։ Jackpot-ի Գլենդելի հասցեն է 1135 North Pacific Avenue, հեռախոս 818 813 22 52։ Jackpot հագուստի լավագույն կենտրոնը Գլենդելում։ Արարատ ռեստորան, ընտանեկան և ընկերական ժամանցի լավագույն հասցե, սիրված արտիստներ, հյուրընկալ մթնոլորտ, հարուստ ճաշացան, անմահական խորտիկներ։ Արարատ ռեստորան, հասցեն անփոփոխ, սիրով սպասում ենք ձեզ։ Լավագույն պաղպաղակ, բնական, համեղ և մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական պաղպաղակ, Թամարա պաղպաղակ։ Նոյան տապան տպարան, Նոյան տապան հրատարակչություն։ Շարվածքից մինչև տպագրում։ Զանգահարեք, գրեք, այցելեք։ Միասին պատրաստենք ձեր գիրքը, ամսագիրը կամ թերթը, որտեղ նշվելու է՝ տպագրված է Նոյան տապանում։ Սիրելի բարեկամներ, հիշեցնեմ, որ մենք զրուցում ենք Հայաստանի ազատագրության համաշխարհային կազմակերպության համանախագահ Գագիկ Սարուխանյանի հետ։ Եվ այսպես, պարոն Սարուխանյան, անցում դուք ինքներդ առաջարկեցիք, տրամաբանորեն եկանք Իսրայելի հարցերին։ Իսրայելը, կառավարությունը անցյալ կիրակի ճանաչեց Հայոց ցեղասպանության փաստը եւ հարցը փոխանցվում է Քնեսետ։ Կճանաչի Քնեսետը, թե չէ, մենք չգիտենք, բայց շատերը ասում են, եթե կառավարությունը ճանաչել է, փաստացի համարենք, որ Իսրայելը ճանաչել է Հայոց ցեղասպանությունը։ Ինչով էր դա հետաքրքիր, ինչու դա ավելի քան որևիցե այլ երկրի դեպքում այդքան շատ հարցեր եւ խոսակցություններ առաջացրեց։ Բազմաթիվ երկրներ, Իսրայելը 33-րդ երկիրն է, ճիշտ է։ 32 երկու երկիր, Ռուսաստանը հանեք մեջից։ Դե հիմա դուք այդ մասին կխոսեք։ Իմ հարցս հետեւյալն էր, ինչու Իսրայելի դեպքում այդքան մեծ աղմուկ է բարձրացել, հա, ինձ երեկ շտկեցին, ասին Հայաստանում, բայց ոչ, շատ-շատ երկրների վերլուծաբաններ այս հարցն են քննարկում։ Եվ այսպես Իսրայելը ճանաչեց հայոց ցեղասպանությունը։ Հարցը նրանում է, որ հարցը նրանում է, որ շատ մարդիկ կան, հատկապես ռուսական օրենտացիա ունեցող մարդիկ, քաղաքական վերլուծաբաններից կամ ռուսաստրուկ, հենց ուղիղ ասենք, ովքեր շատ խորապես հասկանում են սրա իմաստը եւ ուզում են ստվեր գցեն այդ մեծագույն իրադարձությանը, որ հաստատ իրանց ինչ-որ մի բան պետք է մեր հաշվին, եւ այդ նույն խոսույթը մի քիչ ավելի մեղմ կամ քաղաքակիրթ ձևով կրկնում է Նիկոլ Փաշինյանը, որ պետք չի մեր ցեղասպանությունը զենք դարձնել։ Լսեք, դուք ոչ ազգային շահերից դրդված մտածելակերպ ունեք, ոչ պետական, այսինքն ձեր բոլոր քայլերը, ես խոսքս ուղղում եմ կառավարությանը եւ Նիկոլ Փաշինյանին, ուղղված է ռուսական կայսրությանը հարմար լինի թե չլինի շրջանակներում։ Իհարկե սա հարմար է մեզ։ Իհարկե սա այն դրույթն է, ես կուզեմ օրինակ այս նույն բանը նաև ճանաչի, տեսականորեն եմ ասում, Իրանը, Ադրբեջանը, ինչ մենք պետք է ասենք, Ադրբեջան պետք չի քո ճանաչելը, հաստատ քեզ մի բան պետք է, քեզ բան, հա մեր ուզածն է, որ վերջում նաև Թուրքիան ճանաչի։ Արդեն իրանց հարցադրումները, խոսույթը այնպիսին են, որ ի սկզբանե ոնց որ թե Իսրայելին ճանաչել են թշնամի երկիր, որը իրականում, եթե փաստացի վերցնում ես, վերջի գոնե Հայաստանի առաջին, այսպես կոչված առաջին հանրապետը 1918 թվականից մինչև օրս կոնկրետ Իսրայելը ոչ մի բան չի արել Հայաստանին։ Եվ նախ Իսրայել չկար, որ աներ։ Այս մարդիկ նույնականացնում են առանձին վերցրած հրեա անհատներին, որ ասենք եղել են թուրքական կառավարությունում կամ էսին որտեղ, որովհետեւ այլ, ահան հրեաներն են արել։ Այ քեզ բան։ Այսինքն այսօր մենք կարանք լիարժեք ասենք, որ հայերն են սանձահարել պատերազմը, Ռուսաստանի պատերազմը Ուկրաինայի դեմ, որովհետեւ այնտեղ Լավրովը հայ է, Միշուստինը կեսով չափ հայ է, Մարգարիտա Սիմոնյանը հայ է, այսինքն հայերն են սանձահարել։ Արի ինչ, այսինքն ԿԳԲ-ն էլ ուրիշ ձև հնար չունի, որ մեզի միշտ թշնամության մեջ պահի քաղաքակրթորեն, սենց ասենք, մեր ազգային կարելի ասել, որ նրանք մեր դաշնակիցներն են հրեաները։ Իրանք են տեսել ցեղասպանություն եւ մենք ենք տեսել այնպիսի ցեղասպանություն, որ մենք պետք է շուտվանից իրանց հետ լեզու գտնեինք, ինչ որ ձև դաշնակցություն ունենայինք իրանց հետ, բայց ոչ։ Ռուսական գործակալական ցանցը ամեն ինչ անում էր, որ միշտ Իսրայելին մեզ ներկայացներ որպես թշնամի։ Եվ փառք Աստծո, այո, կան նաև, տեսեք, Իսրայելի ղեկավարությունը միշտ ասում են, մենք միշտ էլ գիտեինք, որ հայոց ցեղասպանություն եղել է, բայց միշտ ձգձգում էինք եւ միշտ ասում ենք, լավ, դեռ ժամանակը չէ, դեռ ժամանակը չէ, դեռ ժամանակը չէ։ Ինչ որ իրանց ներքին հարցը, այո, աշխարհում տիրում է նաև այդ հանգամանքը, որ այո, այս պահին հարմար չէ, այս պահին հարմար չէ։ Վրաստանի կառավարությունն էլ այս պահին իրանց հարմար չէ հայոց ցեղասպանությունը ընդունել։ Կան, այդպես բաներ կան։ Այո, մենք կուզենք, որ աշխարհի 100% պետությունները ընդունեն այդ ցեղասպանությունը։ Բայց հիմա այդ մարդիկ արդեն գտել են, որ ժամանակն է։ Եվ մենք ասում ենք, չէ, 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 մեզի պետք չի, ձեր շահերից եք դրդված։ Իսկ ինչ մտածելակերպ է։ Այսինքն, դա նշանակում է, որ մեր կառավարությունը պետական մտածելակերպ չունի, որ պետք է առաջնորդվես տվյալ պահին ընդհանուր շահերի դրդված։ Եթե այսօր մեր շահերը համընկնում են Իսրայելի շահերի հետ, ինչու՞ չէ, ինչու դա Կարելի է հասկանալ, երբ որ դուք ասում եք այս պահին մեզ հարմար չէ, այն պահին հարմար չէ, Ա կետը նա է, որ այս պահին հարմար է, դրա համար շահարկվում է դա, որ եթե այս պահին հարմար է, ուրեմն դուք ինչ-ինչ քաղաքական նպատակներով եք դա անում, եւ երկրորդը Նիկոլ Փաշինյանի պատասխանից էլ բխում է, որ Հայաստանին այս պահին հարմար չէ, որպեսզի ինչ որ մեկը հարցնում եմ, ստացվում է արդյոք, որ Հայաստանի պատասխանից բխում է, որ Հայաստանին այս պահին հարմար չէ, որ Իսրայելը կամ որևէ այլ երկիր ճանաչի հայոց ցեղասպանությունը։ Դուք այսօր կրկնեցիք Իսրայելի ասույթը այլակերպությամբ։ Այսինքն Իսրայելը այս ասելով լուստրացիա արեց Նիկոլ Փաշինյանին, ոտից գլուխ։ Եվ դուք կրկնեցիք դա։ Այո, Նիկոլ Փաշինյանին հարմար չէ, որովհետև ինքը ուղի է վերցրել ուրանալ ցեղասպանությունը, ինքը ուղի է վերցնել, որ սահմանադրությունը փոփոխի, չգիտեմ, մենք այդ նախորդ հարցի ժամանակ արևմտյան Ադրբեջան կոչի Հայաստանը, հես Իսրայելը ղեկալում իմ դեմքը պատրում է։ Այո, շատ ճիշտ արտահայտվեցիք։ Նիկոլ Փաշինյանին հարմար չի, ոչ թե հայ ժողովրդին։ Այսինքն, եթե վաղը պատերազմ սանձահարվի եւ Սևրի պայմանագիրը ի հայտ բերվի, եւ ինչ-որ մի խումբ մարդիկ հայեր, ասենք, ինչ-որ գտնվեն, օրինակ, ասենք, հենց մեր կազմակերպությունը, եւ առաջ քաշի Սևրի պայմանագրի հարցը, Թուրքիան փլուզվելուց հետո ստեղծվի մեծ Հայաստան, ինչպես որ Թրամփն է ասել, որ պտի անենք։ Նիկոլ Փաշինյանը շարունակի ասել, չէ, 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 այս պայն մեզի հարմար չի, մեզի ընդամենը ուժեղ Հայաստան է պետք։ Դուք ինքներդ վերլուծեցիք եւ եկաք նրան, որ Իսրայելը կատարել է լուստրացիա։ Այսօր այդ վայնասունը բարձրացրել են բոլոր ռուսամետները։ Ես դրա համար կրկնեցի, որ Նիկոլ Փաշինյանը գուցե եւ նաեւ շատ մեղմ հետ քաշվեց այդ դրույթից։ Դուք, երբ որ ես ներկայացրեցի, քանի որ այդպես է ներկայացվում, որ 33-րդ երկիրն է Իսրայելը, դուք ասացիք Ռուսաստանը մեջից հանի այդ թվի։ Ինչու Ռուսաստանը հանել։ Գոսդումայի հարց կա, ճիշտ է։ Այո, այնտեղ Սովետ Ֆեդերացիա կա, ասենք Ֆեդերացիայի խորհուրդը ընդամենը ընդունել է այդ, քվեարկել են, եւ դա չի վավերացվել կառավարության, Ռուսաստանի պետական կառուցվածքը լրիվ այլ է։ Դա կարող է այնտեղ անել ցանկացած հասարակական կազմակերպություն, ընդունի, բայց պետականորեն դա չի նշանակում, որ Ռուսաստանը ընդունել է։ Ինքը տեսեք նորից կրկնակի ստանդարտներ, դվայնի ստանդարտներ։ Մի կողմից ասում են հայեր ջան, հեն ընդունել ենք, բայց մյուս կողմից դա օրենքի ուժ չունի։ Դա, ասենք, ուկազ չի, դա это не указ президента, հա, նախագահի հրամանագիր չի դա, որ այսուհետ դա նշվում է որպես սենց կամ ճանաչվում է։ Այո, դա ուղղակի այդ Սովետ ի տարբերություն Իսրայելի, որովհետև Իսրայելի պետական կառուցվածքը լրիվ այլ է։ Այնտեղ Քնեսետը առանձին է, կառավարությունն առանձին է, այնտեղ սերտ աճած մի հատ ընդհանուր մարմին չի դա։ Եվ համաձայն եք արդյոք, որ եթե կառավարությունը ճանաչել է, Քնեսետի ճանաչումը պարտադիր չէ։ Չէ, Քնեսետը կճանաչի, թե չի ճանաչի, արդեն համարվում է, արդեն համարում է, այո, որովհետև այնտեղ իրանց սահմանադրությունը այնպիսին է, որ կառավարության ճանաչումը դա արդեն ճանաչում է, պետությունը ճանաչել է։ Եվ Քնեսետի, բայց ասեմ ձեզ, ունենք հավաստի, ասենք, տվյալներ, որ Քնեսետը տրամադրված է ճանաչելու։ Սա մենք դե պահը կտեսնենք, հետ գանք Ռուսաստանին, ինձ այդ պահը հետաքրքրեց, կարծում եմ մեր լսարանին եւս։ Դուք ասում եք, որ Ռուսաստանից են հիմնական դժգոհ ձայներ լսվում։ Ինչու Ռուսաստանին ձեռնտու չէ, որպեսզի Ռուսաստանը առհասարակ լռում է, ճանաչվի հայոց ցեղասպանությունը։ Շատ շատ իրան ցույց չի տալի։ Ռուսաստանը բավական քանակի հայ ազգի յանով ավարտվող գործակալներ ունի, որ այդ վայնասունը բարձրացնեն, ասում են հայերն են բարձրացնում, իրանք են ասում, մենք կապ չունենք։ Այսինքն, անետ չէ, որ Ռուսաստանը ինքը իր վրա Բայց ինչ ձայն կարող է բարձրանալ դրան դեմ, ուզում եմ հասկանալ։ Դեմ ձայնը շահերից բխած են անում, հալբատ մի բան ունեն, սրանից մի քայլ, էսի մեզի ներքաշում է նոր պատերազմի մեջ, մեզի բա պետք է այդ ջհուդները, որ մեզի Այսինքն Իսրայելի ճանաչման մեջ վտանգ են ուզում ցույց տալ, որ Հայաստանին վտանգ։ Ամենակ իրանց շահերը հանկարծ չմտածեք, որ հայերի օգտին ինչ-որ մի բան է արվում։ Բարի շնորհակալություն, Փաշինյանը։ Պատկերացնում եք, եթե ես մեքենայով գնում եմ ինչ-որ մի տեղ, ճանապարհին վերցնում եմ ձեզ, ասում եմ, ես այս կողմ եմ գնում, եկեք, դու ասես, չէ, պետք չի, դու քո օգտի համար ես ընդ գրում, կա, իմ համար ես գնում։ Այ քեզ բան։ Մարդը անում է դա։ Հիմա դու իրանց հետ ես, թե չէ։ Հիմա Հունաստանը, Կիպրոսը եւ Իսրայելը երբ որ դաշինք են կազմել Թուրքիայի դեմ, դա ում օգտին է։ Եթե դու տեջ շահեր ունես, դու էլ միացի։ Եթե չունես, հիմնավորի ինչն է քո Սա ճիշտ ասած քաղաքական ինտրիգ կա այստեղ, այն ինչ դուք ասում եք։ Հայաստանին առաջարկվելու է, կարծում եք, միանալ այդ դաշինքին, եւ եթե առաջարկվի, ապա Հայաստանը միանալու է, թե ոչ։ Այս ցեղասպանության ճանաչումը հենց այդ առաջարկն էր։ Այլակերպ ասած, հենց այդ առաջարկն էր։ Այսինքն, եթե Կիպրոս, Հունաստան, Իսրայել, ինչու՞ չէ նաև հետագայում նաև իրանց պետական կառույց չեն, քրդերը միանան եւ ինչ որ չափով ազատագրեն հայկական նաև հողերը, այն ժամանակ քո թղթե շերեփով ուր ես երթալու, ասել ես էս իմն ա, կասեն, ընկեր, վեր ընկի տեղդ, գնա, մտի ռուսի սապոգի տակ, դու գործ չունես, մենք ենք ազատագրել, սա մերն ա։ Այսինքն, անգամ գոնե շնորհակալության մի շուռ մի խոսք կամ հույսի մի բառ, որ այո, դա մեր ցավն է, մենք շնորհակալ ենք, որ դուք վերջապես հասկացաք, որ դուք էլ եք այդ ցավը տարել, այո, մեր ժողովուրդը, ինչ որ ժողովուրդների անունից, ոչ թե պետության, եթե դու ինչ որ զենք պետք չի դարձնել, ոնց պետք չի, եթե միակ ու առաջի ու ամենահզոր զենքն է Թուրքիայի դեմ, ոնց թե պետք չի դարձնել։ Եթե դու որպես Հայաստանի Հանրապետության այդ որ դոշիդ խփել ես, ման ես գալի 2.5-3 միլիոն ժողովրդի անունից ես խոսում եւ ժամանակին Արցախը հանձնեցիր մենակ նրա համար, որ Արցախի ժողովուրդը քեզ չէին ընտրել եւ ինքը իրավունք չուներ Արցախի ժողովրդի անունից բան խոսել։ Բայց եթե Արցախի ժողովուրդը քեզ չէին ընտրել, դու ոնց գնացիր նստար 9-1-1-ը ստորագրեցիր, դու ինչ գործ ունեիր։ Դու ինչ գործ ունեիր, գնայիր ընդ Կրեմլից կշպրտեին քեզ, ինչ կանեին, կասեիր, ընկեր ջան, ախպեր ջան, ինձ խի եք կանչես դե։ Դուք ինձ հրաման եք տվել հանկարծ Հայաստանից հակաօդային պաշտպանությունը չաշխատացնես։ Դավիթ Տոնոյանը ասեց, մեզի հրաման էր եկել Մոսկվային հանկարծ F-16-ների չխփեք, ադրբեջանական բաներին չխփեք։ Այսինքն դու հրաման ես կատարել որպես Հայաստանի Հանրապետության Ռուսաստանի կցորդ տերիտորիայի բան, ադմինիստրացիա։ Ինչ գործ ունես Արցախի ժողովրդի կողմից բաներ ես ստորագրում։ Ասեք, ախպեր ջան, մեզնից հեռու, հենը կառավարություն ունեն, են ունեն, գնացեք իրանց հետ լեզու գտեք, չեք գտնում, միջազգային ատյաններին դիմեք, իմ հետ ինչ կոր, ես էլ ձեր նման մի երկիր եմ։ Նշանակված կառավարիչ, հա, ուզում եմ ասել։ Սիրելի բարեկամներ, հիշեցնեմ, որ մենք զրուցում ենք պարոն Գագիկ Սարուխանյանի հետ եւ այսպես պարոն Սարուխանյան, Փաշինյանը Թեհրանում էր։ Շատ լավ։ Հիմա գիտեք ինչ կա, ես ճիշտն ասած, շնանց ղեկավարը դուք եք թելադրում հարցադրումները, մենք պարտավոր ենք հետևել ձեր կանոններին եւ պատասխանել հարցերին, բայց ես իմ մեջ ծրագրավորել էի մի հատ sense բան, որ Փաշինյանի այս վերջի մեկ ամսվա իրադարձությունների պահվածքը եւ քայլերը, որով ապացուցվում է, որ ինքը ուղն ու ծուծով ռուսական գործակալ է, Կրեմլի կատարածում։ Տեսեք, մենք խոսեցինք Իսրայելի այդ բաներից, ես այնտեղ մի քանի բան էլ կա, բայց քանի որ հարցը հիմա սրանն է, սա եւս մեկ անգամ ապացուցում է, որ իրան հրահանգավորել են, որ ինքը նորից բռնատիրական ռեժիմների ակումբի մեջ է։ Ամերիկայի Միացյալ Նահանգների 250 ամյակը թողած, որ ամբողջ մոլորակը, քաղաքակիրթ ամբողջ աշխարհը այնտեղ է, որ շնորհավոր, ինքը գնում է Ամերիկայի թշնամու թաղման։ Դուք պատկերացնում եք, սովետի ժամանակ, օրինակ ասենք, Միկոյանը, Անաստաս Միկոյանը գնար Գեբելսի, ասենք, թաղմանը, անտեսելով ինչ որ Խրուշչովի ինչ որ Կարծում եք չգնալ էր պետք։ Հա։ Գոնե եթե իսկապես դու իրոք չէիր կարող չգնալ, դու պետք է ընդամենը հենա մի հատ վերընկած բան ունեք, նախագահ ես նշանակեմ, նախագահին ասեիր էլ գնա։ Նախագահ գնար Թեհրան, դու էլ գնայիր Միացյալ Նահանգներ, իսկ եթե հրավեր չէիր ստացել Միացյալ Նահանգներից, կարծում եք հրավեր է ստացվել եւ չի գնացել Հայաստանը։ Լսեք, ուրեմն դուք ուզում եք ասեք, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները, երբ որ այսօր կենաց մահու կռիվ են տալի Հայաստանը ճիրաններից պոկելու բռնատիրական ռեժիմների, Վենսն ա գալի, DJ Վենսը, բանն ա գալի, պետքարտուղարն ա գալի, в общем, ով ասեց, Ուրսուլային նորից ուղարկեց, ասեց գնա տիրություն արա։ Հանկարծ էսի շատ է շշկռե իրա բալանսներով, բալանս անում։ Գնա, դուք ուզում եք ասել չեն հրավիրել, այդ մեկ։ Երկրորդը, ես չգիտեմ, ճիշտ ասած, կարող է դեռ երկրորդը պետական մակարդակներում նման բանը չեն հրավիրում, ես ձեզ ասեմ։ Ընդամենը հայտարարություն են անում, որ տոնում են, եւ յուրաքանչյուր պետության ղեկավար դեսպանատան միջոցով հարցադրում է անում եւ հաստատ եմ ասում, եթե հարցադրումը արվեր, իրան հաստատ կհրավիրեին։ Եթե դուք տեղյակ եք եւ պնդում եք, որ չեն հրավիրել։ Այսինքն այսքան կռիվ է տալի, Եվրոմիության ասում է սրանց պամիդորների հիմա 40 միլիոն եվրո տվեք արա, թող ժողովուրդը բանել։ Այսինքն այսքան գումարները ծախս, Ուրսուլան գալիս ասում է մինչեւ 2 միլիարդ դոլարի նորից օգնություն բան կանենք, դատացիաներ կտանք, էս կանենք, այն կանենք, որ չհրավիրեն, կոչ եմ անում հետեւյալին, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները պետք է կարողանան իր մեջ ուժ գտնեն, ինչքան բռնատիրական ռեժիմներ կա, սաղին տեղը նստեցնել։ Բայց իրենք այդ Էն էլ է ես կոչ արել, որ այաթոլլային խփեց իր բունկերը Ձեր ասած բռնատիրական ռեժիմների հետ նրանք լավ հարաբերություններ ունեն։ Հյուսիսային Կորեայի հետ Թրամփը լավ հարաբերություններ ունի։ Ոչ, դրանք լավ չեն։ Պուտինի հետ լավ հարաբերություններ լավ հարաբերություններ կարող։ Պուտինի հետ լավ հարաբերություն չունեն։ Բռնատիրական են համարում։ Ուրեմն տեսեք, հարգելի Գայանե ջան, ուրեմն դիվանագիտական ժպտերեսությունը մի բան է, ինքը մի քանի անգամ կրկնեց, չէ, որ Վլադիմիր Վլադիմիրիչը այսպես տղա է, բութ մատնել տնկեց։ Զելենսկուն էլ ասում էր, էս ինչ ես հակը եկել ես դե այ տղա, չէ՞։ Դե Բայց այսօր ինքը նայ, ինքը ինչ է ասում։ Ասում է ես տվել եմ Զելենսկուն ամեն հնարավորությունը, խփի ինչքան ուզում ես, ոնց ուզում ես խփի։ Հա? Ինչից հետո։ Ինչից հետո, որովհետև ինքը կամաց-կամաց, այլ ձեր ասած այդ լավ հարաբերությունը ցույց տվեց, որ այ եղբայր ջան, ինչ ես ուզածդ ինչ արի, давайте жить дружно, արի համերաշխ ապրենք, չհասկացավ, արի դե սենց բանակցությունների գնանք, չհասկացավ, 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 վերջում էլ ասեց, արա դու ով ես է вообще։ Ով ես դու вообще։ Թրամփը։ Թրամփը, այո, Ամերիկայի Միացյալ Նահանգները, ով ես դու, այո։ Ու ոչ թե միայն ստե Պուտինին, նաև Իրանին։ Իրանը թիվ 1 թշնամիներից մեկն է Ամերիկայի համար։ Ինքն է տվեց սատկացրել այդ այաթոլային։ Բայց չեք համարում, որ Իրանը Ամերիկայի թշնամին է։ Ո՞վ է դա։ Այսինքն այսօր հավաքվել են դե ինչի համար։ Ներողություն, Միացյալ Նահանգներում որ ատյանում է հայտարարվել, որ Իրանը Ուրեմն այդպես բան հայտարարվում, հա։ Իհարկե, իրենք օրինակ իրենց ռազմավարական դոկտրին ունեն, թե ինչ փաստաթուղթ ունեն, այնտեղ Չինաստանն է նշված։ Այսինքն հենց այնց իր խելքից դուրս հարձակվել է։ Իրանը, որքան գիտեմ, Իսրայելի հետ է։ Ուղղակի ինքը, չէ, այնտեղ լրիվ առանձին էին ասում։ Իսրայել առանձին է հարձակվում, Ամերիկան ուղղակի համատեղել են իրանց ճիգերը։ Նա ատոմային ռումբ էր ստեղծում եւ իրանց, սենց ասենք, թեպետ եւ սենց ասենք անունը դրել են պատրվակը, չէ՞։ Եթե ատոմային ռումբի ստեղծումը Կոնգրեսում որևիցե որոշում կա կամ հայտարարություն կա, որ ուրեմն կարող է Կոնգրեսը հայտարարություն չանի, բայց ադմինիստրացիայի ղեկավարը Թրամփն է եւ ասում է, գիտեք ինչ կա, 3 օր էլ հապաղենք, ատոմային ռումբ են ունենալու։ Օրինակ, 3 ամիս սպաս, որ Կոնգրեսը որոշում տա, որ արդեն ուշ էլի, որ 2 ամիս 27 օր արդեն Իրանը զենք ունի, չէ, ինքը իրավունք ունի, այսինքն այդ գործողությունը կատարելու։ Հիմա ես ձեզ ասում եմ հետեւյալը, եթե մարդիկ կան, որ ասում են ատոմային ռումբը դա պատրվակ էր, ընդունենք, որ այո, պատրվակ էր, բայց կա, չէ, հիմնարար խնդիր, հարց, ինչի համար ինքը հարձակվում է։ Եթե պատրվակ էր, ո՞րն է այդ հիմնարար խնդիրը։ Հիմնարար բռնատիրական ռեժիմների ոչնչացումը մոլորակում։ Բայց հայտարարվել է, որ Պետք չի իրան, այո, մեկին կհայտարարվի, որ արի աղբերություն արա, ռուսական կողմ, դու լավ տղա ես, ես եմ, խելքի արի, խելքի չի գալի, պիտի վերանա։ Բայց ռեժիմի փոփոխություն տեսել Դու զենք մի ստեղծի Իրան Իրանում ռեժիմի փոփոխություն եք տեսել, որ հիմա բանը զինադադար է, այո։ Զինադադարը ես ռեժիմի փոփոխություն է տեղի ունեցել։ Դուք համաձայն եք, որ ռեժիմի փոփոխություն։ Լսեք, այնտեղ Իրանում, եթե ռեժիմի փոփոխություն տեղի ունենա, ուրեմն Ամերիկայի Միացյալ Նահանգների զորքերը անմիջապես հետ կքաշվեն։ Եվ մենք տեսանք, որ Իրանում ինչ կատարվեց։ Միլիոնավոր մարդիկ դուրս եկան իրանց դրոշներով, որի սպիտակ մասում, կենտրոնում այսինքն, նկարված էր ոչ թե արաբական, չգիտես ինչ կլոր, ես իմ ինչ էր դա, ասենք իրանց մոլայական, չգիտեմ ինչ նշան է, դրա փոխարեն արևն էր եւ առյուծը թուրը ձեռքին։ Դա զրադաշտական։ Այսինքն, երբ որ անունը դնում են Իրանի իսլամական պետություն, չէ, դա չի համապատասխանում բուն Բայց դուք ուրիշ բան եք պատասխանում։ Ես Չէ, դուք ասում եք փոփոխություն եղել է, թե չէ։ Ես ասում եմ ժողովուրդ, ահա, ուրեմն դուք ասում եք պատերազմի հիմքում ընկած էր փոփոխության անհրաժեշտությունը, ոչ թե Այո, այսօր չի եղել, այսօր չի եղել։ Ուրեմն նշանակում է այդ զինադադարը ժամանակավոր բնույթ է կրում։ Ժամանակավոր։ Ուրեմն Ամերիկան ունի մի քանի հանգամանք այդ զինադադարը ժամանակավոր համարելու։ Այսինքն ինքը անում է, ինքը ասել է, որ օրինակ այդ զինադադարի մեջ եւ նաեւ պայմանագիր առաջարկել, որ սառեցված միջոցները ձեր գումարները մոտ 300 միլիարդ դոլարի գումարները կվերադարձնի, բայց դա սա բլեֆ է։ Կյանքում Իրանը, իսլամական Իրանը, մոլլաները, ում առաջնորդին նա սատկացրել է, իրանց ձեռը չի տալու գումար։ Նա ընդամենը այս քանի 40 քանի տարի է, որ այդ գումարները սառեցված են, ընդամենը Ամերիկան օգտագործելու է իր գյուղատնտեսությունը զարգացնի եւ այդտեղից կարտոֆիլ եւ բազուկ ուղարկի կամ բրինձ ուղարկի Իրանին կամ ալուր ուղարկի, այսինքն միևնույն Ամերիկան է օգտագործելու։ Լավ, այսինքն դուք ուզում եք ասեք Թրամփի խոստումները բլեֆ են։ Բլեֆ չի։ Իրան զինադադարա պետք, Իրանա պետք։ Իրան պետք է ֆուտբոլի առաջնությունը անցկացնի խաղաղ պայմաններ։ Էիք խոսում, ասացիք բլեֆ է։ Չի տալու, հիմա բլեֆ կանվանեք անունը, ինչ կհամարեք, Իրան Ամերիկային այսօր պետքա զինադադար, Ամերիկային է։ Այդ դեպքում, եթե Ամերիկան եւ Թրամփը կարողանում է բլեֆ անել, Թրիփը եւս կարող է բլեֆ լինել։ Թրիփը այնքանով բլեֆ չի, ես ձեզ ասեմ, որովհետև հարցը չի վերաբերվում իր թշնամի երկրին, այսինքն Հայաստանին։ Իրանք մեզ որպես թշնամի չեն ընկալում, անկախ նրանից, որ իրանք պարզ գիտակցում են, որ այսօր Հայաստանի ղեկավարը ռուսամետ, ռուսաստրուկ ինչ որ մեկն է։ Ականջից բռնած տանում են իրանց ուզած ճանապարհը։ Հայաստանը Իրան չի։ Պատկերացրիք։ Այսինքն, եթե ինչն է բլեֆ, եթե Արամազդի նեղուցը որ կա, եթե Ամերիկան լիարժեք տիրապետի այդ նեղուցին, Օրմուզ են ասում հիմա դրանք բոլոր սա ամբողջ աշխարհը, էլ ինչն է դրա բլեֆը, որ դա իրան պետք չի։ Պետք է, չի պետք չի։ Ես ասում եմ, Օրմուզի նեղուցից ավելի հզոր ու մեծ նշանակություն ունի նաև մեր Սյունիքի միջանցքը, Թրամփի միջանցքը։ Եվ դրա ինչն է բլեֆ, որ մեր նկատմամբ բլեֆ ան։ Ոչ, տիրապետել է։ Ինքը չի թողել դա ռուսներին։ Ինքը չի թողել դա չինացիներին։ Խլել է ձեռներից, պարզ ասեմ։ Եվ Ամերիկան դրա մասին, սենց ասենք, կարող է մտքի խորքում ունեին ինչ որ այդ բան, բայց այդ հարցը ի հայտ է բերել, вообще քաղաքական դաշտ է բերել Պուտինը։ Եվ հենց այդ միջանցքի համար էր նա պայմանագիր կնքել Էրդողանի ու Ադրբեջանի հետ, որ Արցախը կտամ ձեզ, այդ միջանցքն էլ կստեղծեմ, մենակ թե դե FSB-ն հսկի, ասել է, հա, աղբեր ջան, թող FSB-ն հսկի։ Եվ Թրամփը եկել խլել է ձեռներից։ Ընդ որում ես ձեզ ասեմ, հենց մեր հուշելով։ Եթե Թրամփին մնար ու ամերիկյան կառավարությանը իրանց մտածելակերպով, արևմտյան մտածելակերպով, որ իրանք աշխատում են օրինական, պետության օրինական իշխանությունների հետ, եթե սպասեին, թե Նիկոլը ինքնուրույն երբ պետք է դիմեր այդ հարցը տենց լուծելու համար, 500 տարի կանցներ, այդ վախտել հələ կլիներ Հայաստան թե չէ, հարցը։ Եթե մենք ենք իրանց հասկացել, որ գիտեք ինչ կա, այս տարածքի ժողովուրդը, ղեկավարները սովոր են վարչահրամայական, ասենք, փայտիկով, ասես տալիս ես գլխին անում է, տալիս ես գլխին անում է, ինքնուրույն ինիցիատիվա որպես ժողովրդավարական բան չկա։ Նոր մեկ հարց եւս Թրիփի հետ կապված, քանի Թրիփի մասին ենք խոսում, Ռուսաստանը վերջին շրջանում կարծես թե ակնարկում է, որ չի ակնարկում, ավելի պնդում է, որ Ռուսաստանին եւս հաշվի առեք այդ Թրիփի նախագծի մեջ եւ ձևակերպում այսպես էլ, եթե Ռուսաստանը մասնակցի Թրիփի նախագծի մեջ, այդ նախագիծը ավելի կշահի։ Կարծում եք արդյոք, որ կարծում եք արդյոք, որ Թրիփի նախագծի մեջ Ռուսաստանը ներգրավվելու է, հնարավորություն ունի ներգրավվելու։ Չունի։ Ռուսաստանը վերջացած է։ Մենք դա ասում ենք քանի տարի է, որ Ռուսաստանը վաղ թե ուշ վերջանալու է, եւ դա ծերը տենում ենք, թե ոնց պետք է լիներ, որ դա վերջանար։ Թրիփի մասին եկեք, հա, Հիմա տեսեք, քիչ է։ Չէ, նա վերջանալու է։ Այսինքն դրա պատճառով դա իրա հենց այն խողովակն էր, շնչելու խողովակն էր, որի միջոցով ինքը ուզում էր գոյատևեր։ իր թուրք եղբայրների հետ դառնար մեկ մարմին։ Հասկացեք, եւ այսօր բերե խեղդել են, Ուկրաինային էլ ասում են Մոսկվան ռմբակոծի ոնց կարում ես, Իսրայելը ընդ սկսել է շարժումը, որ հաջորդը Թուրքիան լինի, դուք ասում եք, ես ինչ-որ թրիպի մասնակից սարքենք սրանց։ Ես չեմ ասում, ես հարցնում Չէ, դուք հարցը, չէ, դուք ձեր հարցադրումը այնպիսին է, որ դուք այն ասողների անունից ոնց որ ասեք, դա դուք որպես լրագրող հիանալի քանի ժամանակ եք ինձ հետ աշխատում, ես ոչ մեկի անունից չեմ հանդես գալիս, ձեր հարցադրումը այնպիսին է, որ իհարկե, այդ հարցերը, որոնք գոյություն ունեն, այդ հարցերը ներկայացնում եմ ձեզ։ Չէ, ինձ պետք չի գովել, դուք ինձ ասում եք, չգիտեմ, ինչ որ մեկի որպես լրագրող, այո, դուք այնպիսի տոնայնությամբ եք ասում, այո, ես կուզեի, որ հենց այդ ձևի տոնայնությամբ հնչեր այդ հարցադրումը։ Ռուսաստանը արդեն սատկած լեշ է, հաջորդը Թուրքիան է։ Հիմա ձեր հաղորդումներից մեկում ես ձեզ ասել էի, չէ, որ մի քիչ ընդ են դանդաղացնում, մի քիչ ընդ են արագացնում, մի քիչ ընդ են զինադադարանում։ Գիտեք ինչի համար։ Որպեսզի հերթականություն չլինի, մոտորապես մոտիկացնեն բռնատիրական ռեժիմների զուգահեռ ջախջախումը։ Եւ դա լինելու է, իսկ արդեն Ադրբեջանը որպես Աթաթուրքի ու Լենինի ապօրինի պոռնիկացին զավակ, ինքը իրան իջիկս օդն է ցնդելու։ Հեռախոսազանգեր ունենք։ Ալո, բարև ձեզ։ Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ուրեմն ես շնորհավորում եմ ձեր հյուրին։ Մենք շատ անգամ լսել ենք, ինքը հայրենասեր է, ճիշտ բաներ բացատրում է, բայց այսօրվա համար ես մի բան եմ խնդրում, մինակ չընդհատեք։ Ուրեմն կարծում եմ ինքը եւ մեր ընդդիմությունը իրանք կարծում են, որ Հայաստանը, Իսրայելը եւ Ամերիկայի նման դաշնակից ունի։ Չեն ասում, որ մենք Ռուսիան դաշնակից ուներ եւ ինքը միայնակ մի հատ փոքր երկիր է, որ նոր ուզում է զարգանա։ Եւ ասում է, ինչու է Պարսկաստան գնացել։ Եւ ուզած չուզած Պարսկաստանը շատ շուտով, հիմա մի ամիս կտևի, երկու շաբաթ, մեկուկես ամիս պետք է հանձնվի եւ համաձայնության են գալու։ Հայաստանը կապված է Իրանի հետ եւ շատ ճիշտ արել գնացել է։ Եւ ինքը առանց Ամերիկայի թույլատրության չէր կարող գնալ։ Շնորհակալություն։ Որ կարում ալ բոլորը հարցարերում անում։ Հիմա այդպիսին է, ասում է ռմբակոծեն։ Ամերիկան կարա ռմբակոծի, բայց մի րոպե, մի րոպե, կարա ռմբակոծի, բայց ամբողջ աշխարհը ճգնաժամի մեջ ալելու։ Եվրոպան մի երեք շաբաթվա մեջ քանի բիլիոններ կորցրեց։ Այնտեղ Չինաստանն է տուժում, այնտեղ Հնդկաստանն է տուժում, Ռուսաստանը կորցրած է, այո, Հնդկաստանից, Հնդկաստանն է նավթ ծախում, հիմա Հնդկաստանից քանի տոննա, 40-50 հազար տոննա նավթ է պարտքով վերցրել։ Ինչքան նավթ է դա, Հնդկաստանը չունի։ Հիմա պետք է Իսրայելի քաղաքականությունը տանի Հայաստանը հարմարվի, մինչև Ամերիկան, Պարսկաստանը կհարմարվի, եւ այն ժամանակ Պարսկաստանը կասի ինձ եկավ նեղ օրից այն է, որտեւ այդ Թրամփի ուղին ասացվեց պետք է կառուցվի, եւ եթե Հայաստանը օգտվելու է Պարսկաստանից էլ, բոլորից էլ։ Շնորհակալություն, շատ շնորհակալություն ձեր տեսակետի համար։ Եվս մեկ հեռախոսազանգ։ Այո, բարև ձեզ, որտեւ հարց չկար, կարծիք էր։ Այո, բարև ձեզ։ Բարև ձեզ, Տիկին Առաքելյան, բարև ձեզ, պարոն Սարուխանյան, ցավոք զանգը մնաց վերջում, կփորձեմ լինել համառոտ, բայց շնորհակալություն պարոն Սարուխանյան, ես Գլենդելից եմ զանգահարում Միացյալ Նահանգների տոնը շնորհավորելու համար, դա նաև մեր ամերիկահայերի տոնն է, այսօր հուլիսի 3-ն է, վաղն է 4-ը։ Ես նախ լիովին համաձայն եմ սահմանադրության հետ կապված ձեր ասածների հետ, ողջունում եմ Պարույր Հայրիկյանի այդ փորձերը, նախ ասեմ, որ Տիկին Առաքելյանն էլ գիտի, ես անձամբ նախագիծ եմ գրել ամերիկյան Հայաստանի համար սահմանադրության Ամերիկայի հիման վրա եւ ուղարկել եմ վարչապետին Նոյան տապանի օրհնությամբ ի դեպ, եւ կարծեք ըստ հրապարակված բաների որոշ բաներ ընդունվել են, այդ երդվյալ ատենակալների նախագիծը, օրինակ, դա կարծում եմ իմ նախագծի շնորհիվ է, Տարոսը ձեր եւ Հայրիկյանի նախագծին, ինչպես ասում են։ Բայց իմ հարցը կապված է Իսրայելի հետ։ Նախ համառոտ ես մի պատասխանեմ Տիկին Առաքելյանի հարցին, Ռուսաստանին հարմար չէ Իսրայելի հետ, որ մենք բարեկամանանք, որտեղ դա օգտակար է Հայաստանին։ Եթե Իսրայելը արևմուտքի մասն է, արևմուտքի հետ մերձենալը կօգնի Հայաստանին եւ դա վնասակար է Ռուսաստանին, շատ պարզ։ Բայց հարցս այսպիսին է, ձեր կարծիքով Իսրայելի հետ մեր մերձեցման հնարավորությունը ինչպիսին է։ Ես կարծում եմ, որ դա շատ լավ է։ Կարծում եք դուք, որ մենք Իսրայելի հետ, նախ առաջին հարցը, ունենք ընդհանուր շահեր, դուք նշեցիք Հունաստան, Կիպրոս, այդ դաշինքը, որը ի դեպ ձևավորվել է դեռ 16 թվականին Թուրքիայի դեմ։ Դա երկարատև է, դա այսօրվա բան չի, որտեղ Թուրքիան սպառնալիք է Իսրայելի եւ մեր համար։ Համաձայն եք, մենք ունենք ընդհանուր շահեր։ Եվ երկրորդ հարցը, համաձայն եք, որ Պարսկաստան, Իրանի գործոնը չպետք է մեզ խանգարի դաշնակցել Իսրայելի հետ, որովհետև եթե Ադրբեջանը կարողացավ առանց որևէ հետևանքի մերձենալ Իսրայելին, Արևմուտքը մեզ կարող է այնքան գոնե հզորացնել, որ մենք էլ վախենալու բան չունենք, ինչպես Ադրբեջանը Իրանից, որպեսզի դաշնակցենք Իսրայելի հետ։ Համաձայն եք նաև սրա հետ։ Շնորհակալություն։ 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 Ես նախ հարցադրումները հասկացա։ Մենք այսօր Իսրայելի հետ ունենք ընդհանուր շահեր։ Մեր ընդհանուր շահը դա քաղաքակիրթ աշխարհի մաս կազմելն է։ Այսինքն Իսրայելի համար այդ մասը մնալն է, մեզ համար արդեն իսկ կազմելն է։ Եվ մենք չպետք է թողենք միայն Իսրայելի կողմի վրա այդ մերձացման այդ պրոցեսը։ Նախաձեռնողականությունը։ Այո, նաև մենք պետք է մեր կողմից մեր հայտարարություններով, այսինքն ցույց տանք, որ այո, մենք պատրաստ ենք այդ Դե Իսրայելը բացի այս ճանաչումից որևիցե այլ ինչ որ ձևով ցուցադրել է իր ցանկությունը, այսինքն շահերի համընկնման Նետանյահուն չի ասել, սա գիտեք, բայց շատ ու շատ պետական գործիչներ այո ասել են, որ մենք պետք է, ասենք, միասնական լինենք, Հայաստանը քաղաքակրթական մեր դաշնակիցն է։ Այո, ասել են։ Իրանք ասել են, դե մենք առաջինը առաջարկեցինք Հայաստանին այդ թռչող սարքերը, բայց հրաժարվեցին հայերը։ Այսինքն նա ասում է, որ մենք անում ենք, դուք էլ ձեր կողմից մի քայլ արեք, չէ՞։ Այսինքն չեն անում։ Հիմա տեսեք, Իսրայելը այնքան ֆորա է տվել մնացած բոլոր ցեղասպանությունը ճանաչող այդ երկրներին, որ իր ցեղասպանությունը ճանաչող բանաձևի մեջ հստակ նշել է, որ հայոց ցեղասպանությունը ժխտելու համար նախատեսվում է Իսրայելում քրեական պատասխանատվություն։ Դրանից հզոր բանաձև գոյություն չունի։ Բա լավ, այդքանից հետո դու ասում ես, դե իրանց ա պետք, դրա համար են արել։ Լավ, դու մի նախաձեռնի, բայց իր արածը գոնե ասա շատ լավ։ Պարոն Շահխանյան, կարելի է այսպես գնահատել եւ հեռուստադիտողն էլ անջատել եմ, բայց կարող եք դուք էլ, բոլորին է ուղղված այս հարցը։ Կարելի է այսպես դիտարկել, որ Իսրայելը Իրանի հետ ուներ ծանր հարաբերություններ, թշնամական հարաբերություններ, Հայաստանը կանգնեց Իրանի կողքին, չշրջվեց Իրանին մեջքով։ Հիմա Իսրայելը կարծես թե Թուրքիայի հետ է սկսվող կամ շարունակվող, սաստկացող վատ հարաբերությունների մեջ, եւ Հայաստանը կրկին անգամ պետք է ցույց տա ինքը Թուրքիային կողմ է, թե շրջվում է մեջքով դեպի Իսրայել։ Հայաստանը հայտնվում է այդ ընտրության մեջ։ Ընտրություն է սպասվում Հայաստանին։ Իրան, Իսրայել, հիմա էլ Թուրքիա, Իսրայել։ Ես ձեզ ասեմ, Իսրայելը որպես առանձին միավոր չի քննադատվում այսօր կամ քննարկվում, հա, Իսրայելի հետ ենք թե Թուրքիայի, Իսրայելի հետ ենք թե Իրանի։ Այստեղ խնդիրը այն է, որ Իսրայելը հանդիսանում է արևմտյան արժեհամակարգի ներկայացուցիչը, քայլ անողը։ Այսօր Ուրսուլա ֆոն դեր Լայնը որ եկել էր Հայաստան, մենք չենք ասում, չէ, Հայաստան եւ Ֆրանսիա, Հայաստան եւ Հոլանդիա, Հայաստան եւ Գերմանիա կարող են դատել։ Մենք ասում ենք արևմտյան ներկայացուցիչ է եկել։ Որովհետեւ Եվրահանձնաժողովի նախագահն է նա, նա Ֆրանսիայի գալիս է Ֆրանսիան, եւս արևմտյան արժեքների կրողն է Մակրոնը։ Եվ Մակրոնը ներկայացնում է ճիշտ է Ֆրանսիայի որպես նախագահ, բայց մենք չպետք է դիտենք առանձին որպես Հայաստան եւ կոնկրետ այդ երկիրը։ Մենք այսօր չենք կարող ընտրություն անենք, երբ որ Իսրայելը այդ քայլը անում է իդեմ Թուրքիայի, մենք չպետք է ասենք հիմա Իսրայելի կողմն ենք, մենք պետք է ասենք, որ մենք արևմտյան արժեհամակարգի կողմնակիցն ենք, որ մենք մեր պապերի գերեզմանների հիշատակի կողմնակիցն ենք, ոչ թե մենք աջակցում ենք ցեղասպանությունը ուրացող պրոցեսին։ Պարոն Սարուխանյան, ինձ հուշում են, որ մեր ժամանակը եթերաժամը սպառվել է ABC TV-ում, ես հրաժեշտ տամ ABC TV-ի։ Ես ABC TV-ին, քանի հրաժեշտ չեք տվել, մեկ բան ասեմ։ Հարցը նրան է, մենք անդրադարձանք բոլոր այս նշանակելի օրերին եւ սահմանադրությանը, եւ Ամերիկայի 250-ամյակին, եւ շնորհավորեցինք պարոն Հայրիկյանին, եւ շատ մի կարեւոր բան եմ ուզում ասեմ, որ այս տարի հուլիսի 1-ին լրացավ մեր կազմակերպության 4-րդ ամյակը։ Մենք 4 տարեկան ենք։ Եւ ուզում եմ շնորհակալություն հայտնեմ եւ շնորհավորեմ բոլոր մեր աջակիցներին, բոլոր մեր կողմնակիցներին, խորհրդի անդամներին, ակտիվներին, հայերին եւ այլ ազգի ներկայացուցիչներին մեր կազմակերպության։ Մենք 4 տարվա ընթացքում ակնկալիք չունեինք, որ այս արդյունքներին կհասնենք, բայց մենք այսօր այն աստիճան 4 տարվա մեջ ուրեմն ճիշտ ուղի էինք բռնել, չունենալով Հայաստանում մեր գրասենյակը, չունենալով կազմակերպչական մեր ստուդիան կա, բայց մեր վերլուծական զումերով, մեր զրույցների, մեր վերլուծականի միջոցով, մեր նամակագրական կապերի Ամերիկայի, Եվրոպայի, տարբեր երկրների հետ մենք կարողացանք մեր հայկական հարցը շատ գեներացնել։ Ճիշտ է, գուցե եւ նաեւ համաշխարհային պրոցեսն էր դրան թելադրում, բայց մենք շատ մեծ աշխատանք ենք կատարել, շնորհավորում եմ բոլորին, բոլոր մեր կազմակերպության, այո, եւ նաեւ հայ ժողովրդին, որովհետեւ հավատացեք, այն հարցերը, որ մենք բարձրացնում ենք, դա մեր համար չի, դա հայ ժողովրդի համար է։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, սիրելի բարեկամներ, այսօր այսքանը Գագիկ Սարուխանյանի հետ էինք զրուցում, Հայաստանի ազատագրության համաշխարհային կազմակերպության համանախագահ զրուցավարում էր Գայանե Առաքելյանը։ Բարի ձեզ։